era para que me spare de vor ինձնի ծառը կա ասելա ասելա հողջապահության նախարարությունը այն մարդը որ փողոցում պամիդոր ավաճառում կամ հացնավոր դերալվացում առաջի եւ վերջի պայմանը միս վաճառելու դա անասնաբույժ բժշկի տեղեկանքը որը ունի օրենքի ուժ այնտեղ պետք է լինի իր կնիքը եւ ամսաթիվը եւ պետք է փակված լինի երևացող տեղում այսինքն մարդը որ մտունիմ այդ տեղին որ դեռ միս են վաճառում նա պիտի տեսնի այդ թուղթը եթե ինչ որ խորը տեղում է դա արդեն շատ խիստ պատկելի արարք է որ այդ թուղթը ուժ ունի միայն մեկ օր եթե վրան գրած է 25 ամսաթիվը ուրեմն 26-ին դա ուժ չունի դա հնարավոր է բայց ես չեմ պատկերացնում սանիտարական բժիշկ որը փողի համար իր գլուխը կտնի քրեական պատասխանատվության տակ որովհետև եթե այդ հիվանդությունները մսի հետ շատ հիվանդություններ կան կապված և հանկարծ այդ հիվանդություններից մեկը տնկում տա չի տեղավորվում էլի տրամաբանության մեջ մարդկային չի տեղավորվում որ որքան էլ որ փող վերցնի այդ վարակված միսը որը իրոք արդեն կա ապացույց նա այրում են նա թաղել է չի կարեկեսնի մեջ եթե ասված մի հարասե բոտուլիզմ կամ այլ հիվանդությունը եթե բացահայտվում է մսի հետ շատ վտանգավոր հիվանդություններ են կապված նույնիսկ այդ միսը ոչ միայն վաճառելու արգելված է նույնիսկ թաղել չի կարելի այրում են